Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Զգուշացեք սորոսական գրանտներից։ Հայ բառը գործող իշխանությանը շատ է խանգարում։ Դպրոցական ծրագրում կներառվի Վիոլետ Գրիգորյանի պոեզիան։ Ով էր Տավուշի պաշտպանության ժամանակ զոհված կրտսեր սերժանտ 20-ամյա Գրիշա Մաթևոսյանը։ Շրջայց Լուսիկ Ագուլեցու տուն թանգարանում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Իրավունքը գրում է. Մամուլում լայն արձագանք էր գտել Facebook-յան օգտատեր Անդրանիկ Փողոսյանի հրապարակումը այն մասին, որ Հայաստանում կյանքի խոսք եկեղեցի աղանդավորական կառույցը ֆինանսավորում է Սորոսի հիմնադրամից։ Անհանգստացած այս բացահայտումից կյանքի խոսքը շտապել էր հերքել վերոնշյալը, ընդ որում ոչ ավել, ոչ պակաս հենց սորոսական կազմակերպության հովանու ներքո գործող կայքի հարթակում Սորոսի բաց հասարակություններ Հայաստան հիմնադրամի հետ համատեղ դուետով։ Սակայն այստեղ հատկանշական էր, որ Սորոսի հիմնադրամը այս առիթը օգտագործել էր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին կրկին սևացնելու համար։ Վերջիններս կյանքի խոսքի ֆինանսավորման թեման մի կողմ թողած կրկնել էին հիմնադրամի գործադիր տնորեն Լարիսա Մինասյանի հին երգային մասին, թե միակ կրոնական կազմակերպությունը, որը ֆինանսավորվել է հիմնադրամի կողմից, հայ առաքելական եկեղեցու արմավիրի թեմն է։ Հիշեցնենք, որ Սորոսի հիմնադրամի կողմից դրոշակ սարքած հայի ֆինանսավորման թեման վերաբերվում է 10 տարի առաջ 2010-2011 թվականներին արմավիրի թեմին $50,000 տրված դրամաշնորհին սոցիալապես անապահով 130 երեխաների համար ամառային ճամբար կազմակերպելու նպատակով։ Այդուհանդերձ գնահատականները թողնում ենք մեր ընթերցողին, թե որքանով է Սորոսի հիմնադրանի կողմից բարոյական տրված գումարը 10 տարի անց հիշեցնելն ու վերագրելը, թե ֆինանսավորել են հայ առաքելական եկեղեցուն, հատկապես որ ֆինանսավորումը տրվել է անապահով երեխաների հանգստի համար, այլ ոչ թե օրինակ եկեղեցաշինության։ Ինչպես արդեն տեղեկացանք, հանրակրթական դպրոցում գրականություն առարկայի նոր չափորոշիչների ծրագրերի նախագծում հանվել է հայ գրականություն առարկայի հայ բառը։ Ըստ հանրակրթության հայոց լեզվի և գրականության չափորոշիչ և ծրագիր մշակող հանձնախմբի համակարգող Թամարա Ալեքսանյանի, հայ գրականությունը համաշխարհային գրականության մի մասնիկն է, այդքան մի բան։ Այս մասին զրուցեցինք գրող Անդին ամսագրի գլխավոր խմբագիր Մերուժան Տեր Գուլանյանի հետ։ Մերուժան Տեր Գուլանյանի կարծիքով այն ամենն, ինչ այսօր տեղի ունենում Հայաստանում, շատ տարօրինակ է։ Ինձ ապշեցրեց հայ գրականություն առարկայի հայ բառը հանելու որոշումը, հավանաբար հաջորդ քայլը ուղված է լինելու հայոց պատմության հայոց բառի դեմ, իսկ հետո հայոց լեզվի հայոց բառի դեմ և ընդհանրապես հայ բառը գործող իշխանությանը շատ է խանգարում, խանգարում է ապշելու ձևով։ Այս ամենն ինձ համար իսկապես շատ անհասկանալի է, ասել է գրողը։ Ըստ ԿԳՄՍ նախարարության նոր որոշման, դպրոցներում այսուհետ պետք է ուսուցանվի նաև համաշխարհային և հայ ժամանակակից գրականություն ևս։ Ուշագրավ է, որ օրինակ շրջանառվում են այնպիսի ժամանակակից գրողների անուններ, որոնց գրական ստեղծագործություններն աչքի են ընկնում հատկապես էրոտիկ և շատերի կարծիքով վուլգար դրսևորումներով։ Օրինակ լուրեր են պատտվում այն մասին, որ դպրոցական ծրագրերում ներառված է նաև հայ ժամանակակից գրող Վիոլետ Գրիգորյանը, որը հայտնի է իր սեռական բնույթի հայ հոյախառն գրականությամբ։ Իրավունքը շարունակում է անդրադառնալ ՀՀ պետական սահմանի Տավուշի հատվածի պաշտպանության ժամանակ նահատակված տղաների Գարուշ Համբարձումյանի, Սոս Էլբակյանի, Սմբատ Գաբրիելյանի և Գրիշա Մաթևոսյանի կյանքի անցած ուղիներին։ Այսօրվա մեր հրապարակումը նվիրված է ՀՀ պետական սահմանի Տավուշի հատվածի պաշտպանության ժամանակ զոհված կրտսեր սերժանտ 20-ամյա Գրիշա Մաթևոսյանին։ Մինչ Գրիշայի մայրիկի տիկին Արմինեի հետ մեր զրույցը ներկայացնելը, տեղեկացնենք, որ կրտսեր սերժանտ ժամկետային զինծառայող Գրիշա Մաթևոսյանը ծնունդով Սյունիքի մարզի Սիսիան համայնքից էր։ Գրիշան 20 տարեկան էր, նրա հայրը Վահանը անհատ ձեռներեցը, մայրը Արմինեն տեղի դպրոցներից մեկում անգլերենի ուսուցչուհի։ Գրիշան 18-ամյա եղբայր ունի, որը շուտով կզորակոչվի բանակ։ Գրիշային անվանակոչել են պապի պատվին, որը նույնպես նրանց հետ է ապրում։ Ինչ նպատակներ ուներ Գրիշան, ինչպես է վերջին անգամ ոգե
շնչել մայրիկին, որթե կորույս մոր տիկին Արմինեի հետ զրույցը կարդացեք իրավունքի վաղվա տպագիր համարում։ Այսօր իրավունք հայցելել է Լուսիկ Ագուլեցու տուն թանգարան, որը պարետի հրամանով առայժմ չի գործում։ Փոքրիկ շրջայից կատարելով Լուսիկ Ագուլեցու տուն թանգարանում նրա հարսը Գայանե Սամվելյանը մեզ ցույց տվեց իրեր, որոնք հնագույն ժամանակների պատմություն ունեն։ Օրինակ, Լուսիկ Ագուլեցու ննջասենյակում խնամքով պահվող օրորոցը, որտեղ մեծացել էր նրա հայրը, ինքը հետո էլ թոռներն ու ծորները, ուշագրավ էին նաև ՄԹԱ կավե սափորների ու լամպերի հավաքածուները, մանրամասները դիտեք տեսանյութում։ Եվ Ագուլիսից գալուց, երբ որ արդեն տանը երեխաներ չեն եղել, տատը նվիրել է հարևան Ադրբեջանում, որովհետև փոքրիկներ են ունեցել և խնդիր են ունեցել օրորոցի հետ կապված։ Հետագայում մայ Ագուլիսից, երբ որ իրեր էր բերում, ձեռք է բերել նաև այս օրորոցը, որի մեջ հետո մեծացել են նաև իր թոռներն ու ծողները։ Իսկ պարգևներն են հանձնական օգտագործման ինժերը։ Հագուստները, սրանք այսօր բաժինը կոնկրետ հին տարածներն են ներկայացվում, որտեղ մեր ցուցադրության մեջ կան թե Լուսիկ Ագուլեցու հավաքածուից ստեղծված զգեստներ, թե հին օրիգինալ տարածներ, սրանք օրիգինալ տարածներն են, իսկ անկյունում արդեն Ագուլեցի կնոջ հանդերձանք է։ Եվ տեսեք, գոտի է կախված այստեղ աղիչի վրա, դա առաջին գոտին է, որ որդու ծնվելուց հետո ամուսին է նվիրել է։ Ինչը? Գոտին։ Առաջի արծաթե գոտին է, որ որդու ծնվելուց հետո ամուսին է նվիրել է, և կարելի ասել, այդ հիմք հանդիսացավ հետագա իր հավաքածուին։ Իսկ կարպետը? Սա ընտանիք է խորհրդանշում, այստեղ մայրը, տատը, երեխան և հայրը, և ծիու վրա պատկերված տղամարդը խորհրդանշում է, որ նա նախկինացված է եղել ընտանիքում և պատրաստ է եղել միշտ ապահովելու և պաշտպանելու տունը և հայրենիքը։ Եվ տեսնում եք, ամբողջ գորգը կենաց ծառերով է զարդարված, պտխավորված, որը խոսում է այս ընտանիքի հավերժության մասին։ Շնորհակալություն։ Խնդրեմ։